300 միլիոն դրամի ձեր մասնաբաժինը երաշխավորված։ Գործը vivarobet.am կայքում։ Պարոն Բագրատյան, Ստեփանը լճի խնդիրները բարձելու համար այսօր քննարկում եք կազմակերպել։ Հիմա տեսակետներ են հնչում, որ Ստեփանա լճի մակարդակն ու տարի արհեստականորեն չի բարձրացվել, որովհետև ազդեցիկ մարդկանց օբյեկտները մնալու են ջրի տակ, եւ սա եղել ամենակարևոր խնդիրներից մեկը։ Ձեր ուսումնասիրությունները ինչ են ցույց տալիս եւ ձեզ որքանով առաջիկայում հնարավոր կլինի հաղթահարել Ստեփանում առկա խնդիրները։ Ջրի մակարդակը բարձրացնել եւ այլն։ Առաջին հերթին, որպեսզի մենք հասկանանք ամբողջովին Ստեփանի խնդիրներ եւ այլևս կոնկրետ քայլ արվի, մենք մշտադիտարկման մշտական հանձնաժողով ենք ձևավորում, հիմնականում հասարակական կազմակերպություններից ձևավորման ընթացքը պետք է լինի այնպիսին, որ մենք կառավարության ուղերձ ղելուց հետո, երբ որ քայլերին կծանոթանանք, ամեն քայլին մենք պետք է հերթապահ խմբեր ունենանք, օպերատիվ խմբեր, որոնք աշխատեն ծրագրերի հետ։ Այսինքն, եթե նախատեսում են, որ այս կոճղերը, որոնց պատճառով հիմնական այդ ջրիմուռների առաջացման հիմնական պատճառներից են համարվում կտրած ծառերի կոճղերը։ Հիմա պետք է մենք հետևենք, արդյոք այդ կոճղերը հանվում են, ինչ քանակով հանվեց, ինչ ծավալի աշխատանք կատարվեց։ Հիմա տեսակ բնապահպանության նախարարության ներկայացուցիչը նշեց, որ ջրային ռեսուրսների գործակալության տնօրենը, որ նախատեսում են 112 միլիոն դրամի մրցույթով առաջին 98 հեկտարը մաքրել։ Հիմա մենք իրենցից պահանջելու ենք, հարցում ենք անելու, հարցապնդման տեսքով, ճշտելու ենք, երբ են սկսում, մրցույթում ով հաղթեց, ինչ պայմաններում հաղթեց, որպեսզի չլինի, որ փոշիացվեն այդ միջոցները, որովհետև նախկինում եղել է նման բան, նախկին տարիներին մրցույթը հայտարարել են, որից հետո մեկ աղբյուրից պայմանագիր են կնքել եւ այդ ծրագիրը ոչ արդյունավետ է իրականացվել, եթե ավելի խիստ բառերով չասենք։ Հիմա որպեսզի չկրկնենք նախկին սխալները, մենք ի սկզբանե ճշտելու ենք մրցույթի օրը, մրցույթի պայմանները հրապարակելու ենք, մոնիտորինգին մեր հանձնաժողովի անդամներին գործողելու ենք, որպեսզի մասնակցեն մրցույթի ընթացքին, հետևեն մրցույթի ընթացքին, որից հետո, երբ որ նախատեսած է, նշեցին, որ օգոստոսի 8-ին կարծեմ, թե պիտի սկսեն այդ աշխատանքները, մենք գործողելու ենք օպերատիվ խումբ, որպեսզի հետևեն ընթացքին, արդյոք Սևանից այդ կոճղերը ամբողջովին հանվում են, տարածքը, որ պետք է այլևս հանձնել Սևանին, վերադարձնել Սևանին, որպես կատարված աշխատանք, մենք պահանջելու ենք, որ ընդունող հանձնաժողովի կազմում լինեն նաև մեր կողմից ձևավորված հանձնաժողովի անդամներ, որոնք մշտադիտարկման արդյունքում արդեն կունենան պատկեր, այդ 98 հեկտար տարածքը իրոք լիարժեք մաքրվել է թե ոչ, որովհետև գիտեք կոճղերը հանելուց բացի նաև հողը պիտի վերամշակվի, որից հետո կարող են ջուրը այլևս ջրասույզ լինելու դեպքում խնդիր չառաջանա, բազմաթիվ խնդիրներ։ Բնապահպանները այսօրերին մեղադրանքներ են հնչեցնում բնապահպանության նախարարության, ընդհանրապես կառավարության, հասցեին հատկապես Սևանի շուրջ ստեղծված այս խնդրի հետ կապված։ Ինչ է կարծում, որ չափով է այսօրվա իշխանությունների մեղքը ստեղծված իրավիճակի։ Սևանի խնդիրը այսօր չի առաջացել։ Մեր ելույթ ունեցողները նշեցին, հատկապես Սևանի հանձնաժողովի գիտության ազգային ակադեմիային գիծ, Սևանի հանձնաժողովի նախագահ պարոն Ջավադյանը նշեց, որ 64-ից սկսած սկսել են այս ջրիմուռների հետ կապված խնդիրները։ Վերջին 8 տարում, ինչպես դուք նշեցիք, այո, որոշակի կասկածներ կան, ողջամիտ կասկածներ կան, որ լճի բարձրացում տեղի չի ունեցել, այն պատճառով, որ եղել են շահագրգիռ անձինք, որոնց տարածքները կարող են ջրասույզ լինել։ Հետևաբար փորձել են եւ կարողացել հավանաբար լոբինգի շնորհիվ թույլ չտալ լճի հետագա բարձրացում, բայց նշեցին բանախոսները, որ լճի բարձրացումը հրատապ է եւ հիմնավորում է որն էր, որ եթե լիճը 6 մետրով բարձրանում է, ներքևի ստորին սառը շերտը, որը 4 աստիճան ջերմաստիճան պետք է ունենա եւ որը ապահովում է կարծես ստերիլ վիճակ Սևանի հատակում, կձևավորվի այդ շերտը, այսինքն սա ինչ է նշանակում, որ որոշակի ծավալի ջրի պայմաններում կարող այդ ճնշումը առաջանալ եւ այդ շերտը ձևավորվել։ Հետևաբար պետք է այս խնդիրը ունենալ որպես հետազոտության հիմք, նախ հիմնավորենք, որ այո այդպես է թե ոչ, եթե այդպես է պետք է առաջնահերթ ծրագիր անել 6 մետր բարձրացնելու համար, ինչպիսի միջոցառումներ պետք է կառավարություն ձեռնարկի։ Բնականաբար մենք առաջին պատասխանատուն դիտարկում ենք
շրջակա միջավայրի պահպանության նախարարությունը, իդեպս նախարարի, որ ցավոք սրտի չէր բարեհաճել ներկայացնել քննարկմանը, որը ես համարում եմ ոչ ճիշտ մոտեցում։ Երկրորդ խնդիրը նաև առողջապահական խնդիր է, առողջապահության նախարարը արձակուրդում էր ասցին, մասնակցեց իրենց ներկայացուցիչը, որը հիմնավորեց, որ այո կան որոշ վտանգներ, բայց այս պահին ջուրը անվտանգ է եւ ռիսկային չէ։ Այսինքն մենք մոտեցումների փոփոխություն ենք նկատում բնապահպանության նախարարության եւ առողջապահության նախարարության կարծիքների փոփոխություն նկատեցինք, տեսանք, որ իրենք այլ բան են հիմա հայտարարում։ Միգուցե եւ իսկապես ջուրը եղել է ինչ-որ ժամանակ ռիսկային, հիմա ինքնամաքրման արդյունքում ունենք նոր իրավիճակ։ Համենայն դեպս հայտարարություններում պետք է զգույշ լինել եւ չպետք է այնպիսի հայտարարություն անել, որը կփոխի մարդկանց տրամադրությունը եւ հատկապես կազդի զբոսաշրջության վրա, սա եւս կարեւոր է, իհարկե անվտանգությունը չանտեսելով։ Պարոն Բագրատյան, այնուամենայնիվ ինչ եք կարծում, այսօրվա նիստին նաև խոսվեց խեցգետինների բիզնեսի մասին, խնդիրներ տեսան այդ խմբակցության պատգամավորները, որ մեկ հոգի այսպես մոնոպոլացրել է դաշտը։ Ի վերջո նախում մասն է խոսքը գնում եւ ի վերջո ինչպես պիտի հասնել նրան, որ այդ հատվածները ոչ ձկների բազմացման եւ ոչ էլ խեցգետինների բիզնեսով զբաղվողների համար այսպես շահեկան դիտարկվել։ Ինչ մեխանիզմներով պիտի կանխվի այն։ Ճիշտ ասած, իմ տվյալները քիչ այլ են, այսինքն ես տեղյակ եմ ինչքան որ դա իրականության համապատասխանում է, որ ոչ թե մոնոպոլիզացված է եղել, այլ կոնկրետ որոշակի խմբերի հնարավորությունների սահմաններում է եղել, այսինքն ոչ բոլորը կարող էին զբաղվել խեցգետնի որսով եւ վաճառքով, կարծեմ թե նույնիսկ ստվերային ձևով քվոտավորվում էր այդ գործունեությունը, այսինքն պայմանական ասած, եթե իրենց մերձավոր շրջանակից կարմարտ համապատասխան վճարման դիմաց ստանում էր օրինակ թե X տոննա խեցգետին արտահանելու իրավունք։ Ամենայն դեպս անխնա շահագործվել է լիճը եւ անխնա որս է արվել, որը այլևս խախտել է էկոհամակարգը։ Այսինքն, եթե ֆլորա եւ ֆաունան լճում տարի շարունակ հավասարակշռված են եղել, որևէ մեկի բացակայությունը ակտիվացնում է մյուսին։ Եթե կենթանական աշխարհը վերանում է, բուսական աշխարհը ակտիվանում է, որովհետեւ բուսական աշխարհի եւ կենթանական աշխարհի հավասարակշռություն պետք է լինի եւ այդ տեսքով է լիճը իր ողջ գեղեցկությամբ, հմայքով եւ ասնավեցությամբ եւ օգտակարությամբ ծառայում հասարակությանը։ Երբ որ խախտվում է բալանսը, արձագանքում է լիճը դրան եւ մենք ունենում ենք այսպիսի պատկեր։ Մասին էր խոսքը, պարոն Բագրատյան։ Ես անկեղծ վստահ չեմ կոնկրետ ով է դա արել, բայց որ դա համարում եմ հանցագործություն բնության նկատմամբ եւ կարծում եմ որ պետք է իրապահ մարմինները հետամուտ լինեն այդ խնդիրը բացահայտելու եւ պատժելու, դա միանշանակ իհարկե անհրաժեշտություն է, որպեսզի եթե մենք քաղաքականության մեջ ասում ենք քաղաքական գնահատական, այստեղ երևի պետք է ասենք բնապահպանական գնահատական տալու համար, որպեսզի այլևս չկրկնվեն նման երևույթներ։